դուք իմ կարծիքով դիտավորյալ գալիս եք, ընկնում եք ՊՊՑ-ի ոտքերի տակ, որ մարդիկ տրորելով ձեր վրայով քայլեն, եւ շնորհակալ եմ մեր գործընկերներին, որ ձեր վրայով չեն քայլում, որովհետեւ ձեր նպատակն է նա իմ կներեք։ Սիրելի լրագրողներ, ես հասկանում եմ, որ ելույթի Ես Ես էլ խոսում եմ ձեր մասին, հարցը տվեցիք, լռեք մի հատ, հա։ Լռեք ասցի, լռեք, թե չէ հենց հիմա դուրս կտարվեք ստեղից։ Լռեք հենց հիմա, ասցի լռեք հենց հիմա, լռեք հենց հիմա, լռեք հենց հիմա, լռեք հենց հիմա, ասցի լռեք հենց հիմա։ Մի րոպե սպասեք։ Ես ուրեմն պատասխանատու ասում եմ, որ դուք դիտավորյալ պառկում եք, որպեսզի ՊՊՑ-ի տղաները ձեր վրայով քայլեն։ Դիտավորյալ ձեր աջակիցներին ուղարկում եք, որպեսզի Ես հարբած Ես հարբած աջակիցներ չունեմ։ Ես հարբած աջակիցներ չունեմ։ Խնդրում եմ հարգել մեր կարգը։ Ուրեմն ասում եմ, որ դուք դիտավորյալ պառկում եք գետնին, որպեսզի ՊՊՑ աշխատակիցները ձեր Ես գիտեի, ես պառկում էի եւ հայտարարում էի, որ պառկում եմ։ Դուք էլ համարձակություն ունեցեք, ասեք, որ պառկում եք, որ ՊՊՑ-ի աշխատողները ձեր վրայով քայլեն։